ակադիկ Սարգսի Գրիգորյան։ Ծնվել է 1986 թվականի նոյեմբերի 30-ին Աշոցքում։ Հաճախել է տեղի միջնակարգ դպրոցը։ 2004-ից 2006 թվականներին ծառայել է Քարվաճառում։ 2009 թվականից աշխատել է Իջևանում Պաշտպանության բանակում որպես դասակեր ամանատարի տեղակալ մինչև 2013 թվականը։ 2016 թվականից աշխատանքի է անցել Ազգային անվտանգության ծառայության սահմանապազորքերում։ Պատերազմի առաջին օրվանից եղել է մարտական գործողությունների մասնակից և մինչև վերջին վայրկյանը մարտնչել է հանուն հայրենիքի։ 23 օր եղել է ամենաթեժ հատվածներում։ Հերոսը զոհվել է հոկտեմբերի 19-ին անօթաչու թռչող սարքի հարվածից։ Ուներ 2 երեխա, տղան 2.5 տարեկան է, աղջիկը 1։